Բարև ձեզ սիրելի հետևորդներ, բարև ձեզ սիրելի ուսուցիչներ, սիրելի աշակերտներ, ծնողներ։ Կրթությունը ներսից հարթակն է, սա երկրորդ մեր փորձությունն է։ Առաջին փորձությունը մենք արեցինք բոլորիս կողմից շատ սիրված կրթության փորձագետ Տիկին Բախշյանի հետ միասին։ Այսօր մեր հյուրն է Աբովյանի անվան թիվ 2 դպրոցի դասվար Լիլիթ Մովսիսյանը։ Բարև ձեզ, ջան, շատ շնորհակալություն, որ ժամանակ եք գտել այսօր եկել եք մեզ հետ միասին խոսելու։ Կրթությունը ներսից հարթակի նպատակը հատկապես ուսուցչի ձայնը լսելի դարձնել մեր ամբողջ հասարակությանը։ Մենք շատ ենք ուզում, որպեսզի կրթության իրական իմպլեմենտատորը խոսի, հասարակությունը վերջապես հասկանա, թե ուսուցչի ինստիտուտը ինչ ծանր աշխատանք կատարեց հատկապես այս օրերին եւ ընդհանրապես ինչ աշխատանք է կատարում։ Հենց այդ թեմաներից ենք խոսելու այսօր, բայց սկսենք ոնց եք։ Շնորհակալություն Դավիթ, շնորհակալություն Դավիթի համար։ Ես էլ եմ շատ շնորհակալ։ Այո, մենք փորձելու ենք սիրելի հետևորդներ, մենք նաև խնդրում ենք, որպեսզի ընթացքում դուք էլ հարցեր գրեք, մենք փորձենք այդ հարցերին բարձրաձայնել, նաև կարող եմ խնդրել, որպեսզի հենց մեր լայվի տակ կոմենտներով, եթե կարիք կա, մեկը մյուսին օգնեք, պատասխանեք, իսկ մենք այստեղ միասին կփորձենք, այսպես ասած, հավաքական ուսուցչի տեսանկյունը ներկայացնել, բացի նրանից, որ այստեղ տաղավարում մենք միասին կխոսենք, ընթացքում նաև զանգեր կանենք, կմիանանք տարբեր ուսուցիչների, կմիանանք մարզային դպրոցների ուսուցիչներ եւ կլսենք տարբեր կարծիքներ, որովհետեւ կարծում եմ այս հատկապես արտակարգ իրավիճակի ժամանակ շատ տարբեր է եղել տարբեր վայրերում։ Լիլիթ ջան, հիմա սկսենք այն հատվածից, որ մարտի 13-ին հայտարարվեց, որ դպրոցները փակվում են։ Եվ դպրոցները, ուսուցիչները սկսեցին ինքնակազմակերպվել։ Եթե կարելի է մի երկու բառով ձեր դպրոցում, ձեր դասարանում, ինչպես սկսեցիք այդ գործողությունը կազմակերպչական։ Տեսեք, երբ հայտնի պատճառով վերնես ամեն ինչ եւ կրթության ոլորտի բաղասանությունները փորձեցին ապահովել կրթության շարունակությունը, բնականաբար ուսուցիչներում մեծ խնդիր եւ ինքնակազմակերպվելու խնդիր առաջացավ։ Կրթություն ստանալու որակապես իրականում նոր ձև էր ու յուրատեսակ փորձություն, ուսուցիչը այդ դեպքում ևս գտնվեց քաջ, կարելի է ասել, իր ձեռքն առավ այս ամեն ինչի ղեկը եւ պատմող ու անսահման նվիրումով նվիրվեց իր սանին եւ իր աշխատանքին։ Այսօր եւս մի անգամ եւ անդադար մենք ողջունելու ենք եւ շնորհակալություն ենք ասելու ուսուցիչներին, որովհետև այո, ուսուցիչները ինքնուրույն կազմակերպվեցին եւ շարունակեցին ապահովել հնարավորինս աշակերտի կրթություն ստանալու իրավունքը։ Լիլիթ ջան, դուք ինչ եք կարծում, մանկավարժներ, ուսուցիչները պատրաստ էին հեռավար կրթությանը։ Գիտեք, ես թվում է պատրաստ չէին իրականում, որովհետև ճիշտ է կտակողները մոդել աշխատում բայց ոչ բոլոր ուսուցիչներն են վերապատրաստված, չնայած մենք նոր տեխնոլոգիաների տեղեկատվական բազմաթիվ անգամներ օգտագործում ենք մեր դասապրոցեսի ժամանակ, այն դասեր ենք անում դեպ, բայց հեռավորությունը որպես այդպիսին մենք ինքնավեճ անձամբ որպես չի պատկերացնում, որ իրանք կարող են իզասալի տեսնել էկրանի կողմում եւ դասվար։ Ինչպես սկզբից սկսեցիք, Viber-ի միջոցով խմբեր ստեղծեցիք, թե այլ, Ցավոքանի է, ամիսը շարունակ մենք լսում ենք իսկույնի մասին, բայց երբեք չի պատկերացնում, որ մեր դուռն էլ է թակելու։ Կարանտինային շաբաթվա կողքին մենք արդեն ունեինք օնլայն հետագայում անցնելու բոլոր նախադրյալները մենք արդեն հասկացրինք, որ ինչ-որ բան անեն, թե ինչ պիտի անենք, ոնց դա ոչ մեկ մեզ չէր ասում, մենք ընդհանրապես ինքնակազմակերպվում ենք եւ օգնելով առողջ դեպի շնորհակալություն հայկական ոլորտի այն ներկայացուցիչներին անդամին անգամ անհատ
կանանց, ովքեր մինչ այսօր ուսուցիչների հետ բազմաթիվ զոհ հանդիպումներ, սեմինարներ, տարբեր տարատեսակ գործիքների իրարություններ են սովորեցնում, բացարձակական վճար, նաև շեշտ է, ու անշահախնդիր, շնորհակալ եմ բոլորին, բայց մեր ուսուցիչները մեծ գործ արեցին եւ հենց սկզբից օրինակ ես հենց առաջին օրը Viber process-ից հանեցնողներ ունեի Viber։ Ես Viber-ով տնային աշխատանք պատմեցի եւ այդպես ասած Ցավոք սրտի մենք կարծես ժամանակ չունեինք նախապես պատրաստվելու։ Չնայած որ այո նախարարության գիծ գործող կտակը ասում էր որ 2010 թվականից այս process-ը սկսել էր, բայց ոչ բոլոր ուսուցիչներն էին ստացել կրթվելու հնարավորություն հեռավար եւ հետո Հայաստանի Հանրապետության ուսուցիչների շուրջ 45%-ը 50 տարեկան եւ բարձր է, այսինքն ավագ սերնդի մոտ սա կարծես ավելի դժվար է։ Գիտեք, այդպես ասում եմ որ դժվար է իրականում, բայց մի տեսակ վարակի նման շատ արագ տարածվեց սա ուսուցիչների մեջ եւ հենց Ախեջանը հավաքական խոսքով ասած կապ չուներ բոլորը իրենք ձեռք արան այս գործընթացը վարելու հետը եւ սկսեցին տարատեսակ եղանակներ ու լուծումներ փնտրել այս ասեմ կապությունը շարունակելու համար եւ սկզբում կարանտինային առաջին շաբաթը ասում հետաքրքիր որ ինքան ոգևորությունը մեծ է դեպք երբ ուսուցիչի տրվում է ազատ աշխատելու այսպես ասեմ դրանից պիտի խոսենք կամպանիայում Ես որոշում մեթոդը պահանջը անգամ ժամանակի ընտրությունը կամ մի տեսակ երբ ինչ-որ մենք անում ենք ինքնաբուխ կամավոր դա արդեն հաճույքից պատճառ է Շատ հետաքրքիր բան եք ասում, ես կուզեմ այստեղ մի փոքր ավել խոսենք, կուզեմ նաև սիրելի հետևորդներ, սիրելի ուսուցիչներ, դուք նույնպես գրեք ձեր կարծիքը, որովհետև այո, այդ արտահայտությունը ուսուցիչների մեջ տարածվեց վարակ, արագ սովորելու, արագ օգտագործելու նոր տեխնոլոգիաներ, սա մի հետաքրքիր վարակ էր, որը ես հատկապես այդ օրերին մի լայվ անեցի եւ խոսեցի, որ ես 11 տարի է փորձում եմ տեխնոլոգիական ներդրում անել Հայաստանում, աշխատել ուսուցիչների հետ, բայց ուսուցիչները երկու շաբաթում մեկը մյուսին վարակելով, նույնիսկ ավագ սերունդը, տեսնում էինք share էին անում հարթակում Facebook-ում, ինչպես են իրանք դասեր անում, ոնց են անում եւ նաեւ երեք խոսում ուսուցիչներ հետ ասում էին թե ոնց էին ավագ սերունդին արագ օգնում միանալ։ Այդ ձեր դպրոցում կան ավագ սերունդներ։ Նրանց ովքեր էին օգնում դերերը։ Կանոնները այն շնորհքով վերաբերված էին իրականացնում, հետո ասում են Իսլամի երևույթ է, որ ամբողջ աշխարհին համախմբվեց, մեծ է որպես ուսուցիչների, որ մեկը մյուսին օգնի, հետո գիտեք, հետաքրքիր մի բան սկսվեց, սկզբում աշխատում էին իրար կրկնօրինակելով, հետո մրցակցում։ Այո, այդ մրցակցությունն էլ էր լավ։ Ավելի շատ այդ մրցակցությունը բերեց դրան, որ այստեղ ոչ ամենս ավազերնի երկարացուցիչ, ոչ թե երիտասարդների, այլ ուսուցիչ։ Ընդհանրապես բաղկացած ուսուցիչ, որի արդյունքը նկարել բան երեխային թողնել առանց գիտել։ Գիտեք, շատ կարևոր է, որ դու ոչինչ չես ստանում ոչ մի տեղից, որ մոլորված անում որ գումարում ես միջուկյանը, ուսուցիչներին, որ այդպես ասեմ, որ կարողացան Լիջան, տեսեք, դուք նաև նշեցիք մի ըստ իս կարևորագույն էլեմենտ ուսուցիչը ազատ էր։ Ես այդ մասին բազմաթիվ անգամներ բարձրաձայնել եմ, տեսեք, մենք մեր ուսուցչին կաղապարում ենք, ասում ենք այս դասագրքով, այս ծրագրով, այս ժամին, պիտի սովորես այս ինչը, ունես 45 րոպե դա անելու համար, ուսուցիչը խառնված մտնում է դասարան, պիտի հասցներ ստուգեր նախորդ տնային հանձնարարությունը, նոր դաս բացատրեր, նոր տնային տար պրծավ րոպեները հասցնի սան։ Հիմա ուսուցիչը ազատ է եւ այդ ողջավորվածությունը, որ ուսուցիչը ինքն է որոշում ինչպես մատուցի, ինչ գործիքներ, այ մի քիչ դրա մասին խոսեք։ Տեսեք, ինչպես ասացի, առաջին շաբաթը շատ ողջավորիչ էր, շատ բարակիչ, բայց շաբաթվա ավարտին արդեն բաց դարձավ, որ հնարավոր ուսուցումը բավականին ծանր աշխատանք։ Իրականում
Եվ ավելի անհրաժեշտություն է ու մի քիչ էլ պարտադիր աշխատանք։ Եվ այստեղ առաջ եկան բազմաթիվ հարցեր, ինչպես անել, ինչպես ներգրավել աշակերտների 100%-անոց մասնակցությունը դասին, անգամ ծնողների ներգրավվածությունը ապահովել, որովհետև իրական ես դարձար եմ եւ 8-6 տարեկան աշակերտի ուղղակի նստեցնել եւ ասել մակարդակը չկոսուցիչ այն կողմում է դասը դա անհնարին է կարծում եմ ծնողների միջամտությունը պարտադիր է եւ մենք բավականին մեծ ծնողից այսինքն ուսուցիչը պետք է կարողանալ ոչ միայն աշակերտին ներգրավել, ապահովել չստացվելով, եթե չունի ինքնություն, չունի պետական հնարավորությունը, միատեղ հեռախոսազանգ եւ WhatsApp-ի ծայրահեղական ինչ-որ քայլերի անգամ դիմելու, որ երեխաները մեծ չունենան Այ ձեր դպրոցի ծնողները, ուսուցիչները, տեխնիկական, այսպես ասած, խնդիրներ ունեն կամ հագեցված էին բոլորի տներում կար համակարգիչ, այո, ես հասկանում եմ, մենք խոսում ենք Երևանի դպրոցի մասին, համեմատականը շատ ավելի բարդ կլինի մարզային գյուղական դպրոցների, բայց ձեզ մոտ այս խնդիրը կար, թե հարկ աստծո բոլորը ապահովված էին, այսպես ասած։ Ես աշխատում Երևանի կենտրոն դպրոցներից մեկում, եւ այնտեղ համեմատաբար կարելի ասել այս խնդիրը ավելի հեշտ լուծվեց եւ իհարկե բնավորությունը ինքնամաս տարավ այլ օգնություն ուսուցիչներին, աշակերտներին, ինձ առաջին բանից բայց որ կարող է դպրոցի համակարգիչները անդամներ եւ օգտագործել դասերի Այնպես որ մենք խնդիր չունեցանք Հիմա հետ գանք մի փոքր այդ ազատությանը, որը ուսուցիչը ստացավ իր բովանդակությունը ինքնուրույն ընտրելու եւ փոխանցելու առումով։ Սա իրականում թևեր տվեց ուսուցչին, օգնեց թե հակառակը խոճապ ստեղծել, չգիտեին ինչպես անել, ինչ ծրագիր անել, ոնց անել, հետ չընկնել։ Ես այսպես եմ կարծում։ Երբ որ մեզ տալիս են ինչ-որ մի աշխատանք ասում են սա պիտի անեք, մենք այդ աշխատանքի վրա ենք սեփում, սա պիտի անենք, որ ոնց կբազմացնենք ճյուղերով, դա արդեն չի աշխատանքի եւ վերջում արդեն արդյունավետություն։ Բայց այդ դեպքում մենք չունենք գործիքներ, ավելի շատ ունենք բազմապիսի գործիքների ընտրելու հնարավորություն, համապատասխան տեխնոլոգիաներից ամեն ինչ տարածին, մարդիկ պայմանքի աջակցում են եւ այլն, բայց ուսուցիչը խառնաշփոթվի է, հայտնի մեջ որ գործիք օգտագործել, ինչպես անել, եւ այս բազմազանությունը ճիշտ է սկզբում ուսուցիչին հոգեվորեց, ստեղծում էին տարատեսակներ, զայնագրություններ, բազմաթիվ խաղերի միջոցով նյութեր, ստեղծել, բայց հասկանում ես, որ պետք է համակարգված աշխատանք, պարզապես աշխատանքը համակարգված չի։ Որ ամեն տեղից մի բան վերցնեց։ Բազմաթիվ ուսուցիչներ ես մոտ կարելի ասել 50-60 մարդու խոսեցի այս ընթացքում կարծիքներ իմանալու համար նշում են, որ ուսուցչի ծանրաբեռնվածությունը շատ է։ Եթե նախկինում աշխատում էր մինչև 2-3 օրինակ, 1-2 ժամ էլ դպրոցում իր գործերն էր անում, հիմա ուսուցիչները նշում էին, որ կարծես ամբողջ օրը նրանց միակ դերակատարումը ուսուցիչ լինելն է։ Նույնիսկ շատ ուսուցիչներ ինձ ասացին, որ այլ դերեր, որը ես կրում էի տանը կին, մայր, տանտիրուհի եւ այլն, ես ոչինչ չէի կրում եւ մեր ընտանիքի բոլոր անդամները համակերպել էին, որ ես 24 ժամ ուսուցիչ եմ։ Ձեզ մոտ մի քիչ այդ մասին եք խոսել, հա։ Համակարգված համավարությունը կամաց վերածվեց համակարգված հիվանդությունների եւ այդ դժվարությանը վերել են բոլորը զբաղված։ Ուսուցիչ աշխատանքը հայտնի է բոլորին, որ բավականին բարդ եւ ծանրաբեռնված աշխատանք է, եթե ասել ամեն դպրոցներում ներկայացած բավականին շատ համակարգային խնդիրները, դասավանդների եւ ծանրաբեռնվածությունը, դասագրքերի եւ մի շարք այլ գործոններ, բայց մենք թուղթ ու գրիչը ստիպված կողեցինք համակարգչի հեռախոսով եւ ստացվեց այնպես, որ մեր ժամանակը մենք բացարձակ չենք կարողանում արդյունավետ օգտագործել եւ քանի որ տանտիրուհիներս ավելի բարակային են սովորում են, արդեն խնդիր էր առաջանում։ Մեկը պիտի ավարտի, որ մյուսը դասի եւ
Սկաներվիկի Հայաստանն ուժեղ կապներ հասանելի եւ թեկուն այն ձայնը որ բանընդհատ անում դասը Երջան ներողություն որ ընդհատում եմ այստեղ գրում են խնդրում են մի փոքր ձեզ ավելի բարձր խոսել որ ձեր ձայնը լավ լսվի խնդրում են ահա պատկերացրեք դասարանում ենք պիտի բոլոր 30 աշակերտներն էլ լսեն մեզ ահա շարունակենք Եվ այո ուսուցչի աշխատանքը դարձավ 24 ժամյա աշխատանք նույնիսկ երբեմն ասում եք 200 հատով աշխատանքներ վարդում վայրերեգի եւ ես դա ստուգում եմ ժամը 10-ից հետո երեկոյա ու բավականին բարդ է անգամ ուսուցչի համար այդ աշխատանքները հերթով բացել մոտիկացնել հեռախոսով եք աշխատում չէ թեկուզ համակարգչով Հիմա խոսել նաև առողջության հետ կապված Ահա այդտեղ պիտի խոսենք Մեզ ուսուցիչներից շատերն ասում էին որ աշակերտները ստացել էին ազատություն որ ժամին ուզում էին տնայինները անում էին ու արկում էին գիշերը նույնիսկ 3-ին 4-ին հեռախոսը զանգում էր որ ստացա ինչ որ պատասխան աշակերտից եւ այլն կար նման դեպքեր Գիտեք ին դեպքում չկար որովհետեւ ես հստակ առաջադրանք էի դրել ծնողների առջև եւ ժամ մենք Պիտի երեխաներին սովորեցնենք լինել պարտականաչ, եւ դա ցանկացած իրավիճակում, կապ չունի մեկի մոտ մաժորային, դրանից ինչ վիճակում է լինի։ Եվ իրենք գիտեն, որ ինձ մոտ երեկոյան 9-ից 10-ային աշխատանքներ ուղարկելու ժամ է, որտեղ եծանոներ կան, որ ուշ են գալիս, աշխատանքի են եւ այդ ժամին են նկարում ուղարկում եւ այլն, ես ընդունում եմ այսի ժամ, որ բոլորը տանը լինեն եւ միաժամանակ ուղարկեն, այսինքն ունենք մեկ ժամ։ Նինջան, շատ ուսուցիչներ փաստում էին, որ բացի մոտ 8 ժամ քնելուց, մնացած ամբողջ ժամանակ նրանք ուսուցիչ էին եւ աշխատում էին։ Այո, միանշանակ, որովհետեւ բացի այն, որ դաս գնաս, պիտի նախ պատրաստես, քանի եթե օրինակ դպրոցում մենք պլաններում կամ ասենք դե նախապես նայում ենք, չէ՞ դասարան մտնելուց առաջ ինչ պիտի անենք, այլ այդ դասին նպատակ ունենք, երեխան ինչ պիտի սովորեցնենք, թեկուզ 1-2 գրչող նշումներ են գալիս, դեռ չեն բավականացնի ուղղակի գրչող նշում, որովհետեւ տեսանյութ պիտի պատրաստել դրամոն թեմային վերաբերյալ, պիտի նախապես ուղարկել երեխային, որ երեխան մի հատ նայի դիտի տեսանյութը, հետո արդեն Zoom-ի միջոցով, ընդհանուր քննարկման միջոցով փորձել քոնի բացահայտել, որքանով է յուրացրել աշակերտը տվյալ նյութը։ Այսինքն այդ մեկ տեսանյութը կարող ուսուցչից խլել մոտավորապես 3-4 ժամ։ Հասարակական հիմա երբ որ մենք խոսում ենք, իսկ խոսքի մեջ կարող է մի գրում անել եւ դա անցնի դիլա, բայց երբ որ ինքը նորից լսում է տեսանյութը, ասում է սովորական դիպումը, դες աչքի ականջի լսելի է շատ եւ փորձում ես հնարավորինս ամփելի անել, կարող է մի քանի անգամ իր աշխատանքը կատարել։ Սիրելի հետևորդներ, այո, սիրելի հետևորդներ, այստեղ եւս մեկ անգամ ուզում եմ սիրելի հայրենակիցներ, մենք այս օրերին հատկապես COVID-19-ի շրջանակներում բոլորս մեր ամբողջ ուշադրությունը ցեղրել էինք բժիշկների աշխատանքի վրա, որոնք անձնուրաց աշխատում էին կյանքեր փրկելու համար։ Բայց ես կարծում եմ, որ նույն նժարի վրա են նաեւ մեր մանկավարժները որոնք որ հերանեկարային կյանքեր են փրկում, ոչ թե այս վարքյանին, նրանց աշխատանքը քիչ ավելի ուշ է երևում, բայց նրանք արդեն որերորդ մանկավարժն է ասում, որ բացի քնելուց մնացած ամբողջ ժամանակն ապահովել են մեր ապագա սերունդի կրթվելու իրավունք, ինչի համար ուզում եմ եւս մեկ անգամ բոլորիս անունից շնորհակալություն հայտնեմ ձեզ, սիրելի մանկավարժներ, եւ խոնարհվել ձեր առջև։ Մի նախկին խոսակցության ընթացքում նաև այսպիսի բան կար, որ վերջապես ծնողները մասնակից եղան դասալսումների, այսպես ասած, լայն աուդիտորիայով, բոլորը մասնակցում էին, բոլորը լսում էին եւ ծնողներ վերջապես տեսավ նախ իր երեխային դասապրոցեսի մեջ եւ երկրորդը իրականում ուսուցչի ծանր աշխատանքը։ Սա ինչ կարծիք ունեք այստեղ։ Ինչպես ասացի, ուսուցչի Ուսուցիչ երկրները ոչ միայն աշակերտին ներգրավել մեջ էր այս ընթացքում, այլ նաև ծնողի։ Որովհետև այո, դուք եք ասում, ծնողները ներկա եղան աշակերտի դասապրոցեսին եւ ինձ թվում է շատ հրաշալի սկսեցի պատկերացնել, թե ինչքան բարդ է ուսուցչի աշխատանքը։ Ինձ թվում է ավելի շատ իրենք այդ ընդհանուր պատկերացում կազմեցին, ավելի շատ բացությունների, դժվարությունների մասին, քան որ առաջ կարիերի ոչ ծնող, պատկերացնում, որ ուսուցչի գործը այնքան բարդ է,
անգամ փոքրիկ մի երեխայի հետ աշխատել։ Սա եւս մի անգամ կարծում եմ լավ հնարավորություն է, որպեսզի մեր կառավարությունը, մեր քաղաքականություն մշակողները ամեն ինչ անեն, որպեսզի մանկավարժի աշխատավարձը էականորեն կարողանան բարձրացնեն, որպեսզի կենտրոնանա նաև մանկավարժին պարգևավճիռներ տրամադրելու հարցում, որովհետև վերջի վերջո նման ծավալի աշխատանք շատ քչերն են իրական կարողանում անել, կամ այսպես ասել, իրական նվիրալները միայն աշխատային այդպիսի ծանրաբեռնվածությամբ։ Գիտեք ինչն է հետաքրքիր, ես ինձ համար մի բան հասկացի, երբ որ մենք առաջ ցանկացած խոսքի մեջ ասում ենք, դե մի փոքրիկ աշխատավարձ է, անգամ կատակով ասում ենք, աղքատավարձ, շատ է լսել, այս օրերին ոչ մի ուսուցիչ, ոչ մի հարթակում չքննարկեց, որ ինքը փոքրիկ շատ չնչի գումարի դիմաց կատարում է գերհսկայական աշխատանք առանց քունը դառնալու։ Այսինքն մարդիկ ուղղակի անձնվերաբար այսպես իրենց աշխատանքին տրվեցին եւ նրանք որ կրթությունը շարունակվել եւ հնարավորինս արդյունավետ։ Շատ ճիշտ է, այստեղ մեր հետևորդներից Լիաննա Սարգսյանը գրում է, որ կարծում եմ հարցը բազմակողմանիորեն դիտարկելու համար ցանկալի է հրավիրել հեռավոր բնակավայրի ուսուցիչներից։ Ուզում եմ ասեմ, որ քանի որ մենք չենք ուզում նրանք գային, մենք քիչ հետո նրանց միանալու ենք այս նույն հարթակում եւ լսելու ենք նրանց կարծիքը անպայման, եւ դուք շատ ճիշտ եք, մենք այդպես էլ անելու ենք։ Հիմա ուզում եմ մի փոքր խոսենք առողջական խնդիրներից։ Այ օրինակ շատ ուսուցիչներ ասեցին, որ տեսողական խնդիր, մեջքի ցավեր, գլխացավ, անընդհատ այդ էկրանի դիմաց նստելը, անշարժ լինելը, սրանք ինչ որ խնդիրներ առաջացնում են։ Երկու տեսանկյունից էլ կխոսենք, սկզբից ուսուցչի։ Տեսեք, հանկարծած դեպքում մենք գիտենք, որ համակարգչի առջև նստած մարդը մեծ կլինի թե փոքր, արդեն տեսողության հետ խնդիր։ Եվ չհաշված, որ երեխաներն են, տեսեք, չունենք նախ պիտի նախարարությունը մինչև հեռավար այսպես ասեմ, մոդուլին անցնելը պիտի որոշակի չափորոշիչներ, տարիքային առանձնահատկություններից ելնելով, չէ, պիտի մշակվի, որ այս տարիքի երեխան կամ այս տարիքի մարդը այսքան ժամանակ կարող է անցկացնել, ասենք, համակարգչի առջև։ Եվ բնականաբար շատ երեխաներ եւ շատ ուսուցիչներ ունեցան առողջական հոգեպես անգամ են, որ լարվածությունը, այս գերլարված վիճակը բերեց մարդկանց առողջական բազմաթիվ խնդիրների։ Իհարկե շարժվել, եւ բացի այդ որ դասն ես վարում, հետո ես ինչպես շեշտեցի, մենք էլի անընդհատ այդ համակարգչով ենք պատրաստում դասերը, չէ, հաջորդ դասեր ենք պատրաստվում։ Ու դասի ընթացքում շատ են եղել նաեւ, երբ որ ծնողը ուղղակի զանգել է եւ խնդրել անջատել, որովհետեւ երեխայի մոտ ալերգիա է սկսվում, չի կարողանում նստել, աչքերն է ցավում եւ այլն։ Շատ լավ, Լիլիա ջան, ես ուզում եմ միասին մի հարց քննարկենք եւ հետո մի զանգանք։ Իհարկե։ Այստեղ նաեւ ինչպես ասում են, ցանկացած ճգնաժամ նաեւ ստեղծում է նոր հնարավորություններ։ Այլ ուզում եմ օրինակ մի փոքր ինտենսիվ ասեմ, հետո նաեւ լսեմ ձերը բազմաթիվ ուսուցիչներ, աշակերտներ արագ տեմպով սովորեցին տեխնոլոգիա, բազմաթիվ նոր գործիքներ սովորեցին, թե ինչպես կարելի է նոր տեխնոլոգիական գործիքները կիրառել կրթության գործընթացը զարգացնելու համար, այն ձեր կարծիքով ինչպիսի, այսպես ասած, դրական կողմեր եղան։ Դրայզերն է, չէ՞ ասում, մարդը շատը ամենաառավելագույնը աճում է բարձրագույն լարման րոպեներին եւ չնայած վախի գործը տապալելու այդ ամեն ինչի մթնոլորտին միևնույն է աճը գրանցվում է եւ այս դեպքում են որ ասում են չկա չարիք առանց բարիքի, հա, եւ մենք շատ կարճ ժամանակում ուսուցիչ, աշակերտ եւ անգամ ծնող բազմաթիվ գործիքների փորձեցին տիրապետել, սովորեցին, աշխատեցին ինքնակրթությունը, ամենակարևոր բանը, որ ուսուցիչը սկսեց ինքնակրթվել, առանց սպասելու, որ ինչ-որ միտեղ մի նախարարը մի հրաման կհանի կամ ինչ-որ մի բան կասվի, որ ինքը անի, ուսուցիչը սկսեց ինքնակրթվել եւ կրթել իր աշակերտին։ Աշակերտները նույնպես ծնողների հետ սովորեցին գործիքների օգտագործման եղանակները, կիրառումը
Իսկ մի ամենամեծ օգուտը այստեղ դա եղավ, այսպես ասած, COVID-19-ը նաև իր հետ բերեց ինչ-որ մի ձևով մեզ ու նաև ոչ միայն դա մենք հասկացանք, որ կարող ենք սովորել առանց տնից դուրս գալու։ Այստեղ էլ այն հետաքրքիր բան ասեցի։ Արդյոք այն, որ մենք տանից դուրս չենք գալու, ժամանակ չենք կորցնում ճանապարհի վրա, սա առավելություն է, թե ոչ։ Գիտեք, այս դեպքում ինձ թվում է առավելություն էր եւ վերջապես պետք է ընդունենք, որ այս շատ արագ զարգացող մոլորակի վրա կրթությունը մի փոքր դանդաղ է առաջ ընթանում, ոչ թե մի փոքր, կարելի ասել, շատ դանդաղ է առաջ ընթանում եւ այո, մենք շատ հետ ենք եւ շատ զուրկ ենք, այսպես ասած, էլի թեկուզ այն տեխնոլոգիաների կիրառությունից, որը կարելի է անել, որ աշխարհում կիրառվում է վերջապես։ Գիտեք, ուզում եմ նաև այսպես քաղաքական ուսուցիչների մի կարծիք ներկայացնել, ինչից ես շատ ուրախացել էի։ Ես երկար ժամանակ ասում էի, որ այս սովետական մեխանիզմը կրթական, որտեղ ուսուցիչը միայն ասիչի դերում է, եւ ես պիտի խոսեմ ու լսես դրանից շատ ժամանակ, որտեղ չուներ ժամանակ ընդլայնվելու երկար ուսուցիչը, աշակերտը միշտ միայն լսողի դեր։ Այստեղ բազմաթիվ ուսուցիչներ երբ ինձ պատմում էին, որ աշակերտը օգնում է ուսուցչին զարգանալ տեխնոլոգիապես, ուսուցիչը նրան գիտելիք է փոխանցում եւ կարծես տեղի ունեցավ իրական կրթական process-ը, որտեղ ուսուցիչը դառնում է մենտոր, բռնում աշակերտի ձեռքը եւ միասին են քայլում են։ Ես ավելի հետաքրքիր է դառնում, որովհետեւ ես նկատեցի ուսուցիչների մոտ ավելի մեծ հետաքրքրություն էր առաջացել կրթության այս process-ի նոր բաներ սովորել, քան աշակերտի մոտ։ Եվ մենք կարող ենք սա եզրափակել ասելով, որ մենք սովորեցնում ենք սովորելով։ Ամենը, որովհետև այսօր 7 տարեկան աշակերտը կարողանում է քույզով ստեղծել խաղեր եւ ուղղակի տեղադրել Facebook-ի եւ ինչ-որ հարթակում կամ ինչ-որ մի այլ հարթակում, որ իր ընկերները խաղան այդ խաղը։ Իսկ դա արդեն բավականին մեծ, չգիտեմ, ձեռքբերում է կարելի ասել։ Ես ուզում եմ արդեն գործընկերներին խնդրեմ, որպեսզի մենք առաջի զանգ անենք եւ երբ պատրաստ լինենք, ուզում եմ ասել, որ միանանք դեռ, հա, առաջի զանգը ուզում եմ անենք Ալուշի մարզ, ուրեմն դու գանձականի եւ խոսենք պիտի գեղեցիկ Դոլգապետյանի հետ։ Ես էլ հիմա այստեղ միացնեմ եւ հենց միացնել խնդրում եմ ասել, որպեսզի մենք իմանանք, որ մենք միացել ենք իրին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լսում եք մեզ։ Այո։ Նախ շատ շնորհակալություն եմ ուզում հայտնել, որ միացել եք մեզ։ Ուզում եմ իմանալ, հետևում եք մեր զրույցին իրիք հետ միասին։ Այո, հետևում ենք զրույցին եւ ուրախ եմ, որ ինձ հնարավորություն ընձեռնեցիք խոսքս տեղ ձեզ հասցնելու։ Ձեզ շնորհակալություն։ Դեպի գերեցիկ, մենք այստեղ միասին խոսում էինք, կարծես Երևանում հեռավար կրթության ընթացքում տեղի ունեցող խնդիրների, ինչպիսի դրական կողմեր կան եւ բացասական կողմեր կան, ես ուզում եմ մի փոքր դուք ներկայացնեք, նախ ուզում եմ նորից ներկայանալ, որպեսզի ովքեր նոր միացան լսեն, որպես եք աշխատում, որ մասից եք, եւ հետո պատմեք հեռավար կրթության անցնելու ձեր խնդիրների մասին։ Ես Տավուշի մարզի Գանձակարի միջնակարգ դպրոցի մաթեմատիկայի ուսուցչուհի եմ, աշխատում եմ արդեն 29 տարի դպրոցում եւ ինքս ինֆորմատիկայի, մաթեմատիկայի ուսուցչուհի եմ, տեխնիկային ծանոթ էի, կարողանում էի, ասենք, այս հեռավար հարթակներում աշխատել էի, գիտեի, ծանոթ էի, բայց հեռավար կրթության անցնելը անսպասելի էր բոլորիս համար, ժամանակը շատ քիչ էր, պետք էր արագ արձագանքել եւ գրաֆիկ ստեղծել, որպեսզի կարողանանք սովորենք եւ ուսումը չընդհատենք։ Շատ ուսուցիչներ սկսեցինք ամենապարզ ձևերով կազմակերպել եւ իրականացնել կրթությունը, շատ դժվարությունների հանդիպեցինք, որովհետեւ տեխնիկապես ապահովված չէին, աշակերտները շատ վատ ապահովվածություն ունեն, ոչ բոլոր տներում կան համակարգիչներ եւ
smart հեռախոսներ, որպեսզի կարողանանք իրականացնել, եւ ինտերնետ կապի անհասանելիությունը։ Գյուղական վայրերում ինտերնետը այդքան էլ հասանելի չէ, սակայն փորձում էինք ներգրավել աշակերտներին, կատարել այդ աշխատանքները, ուսուցիչներով փորձում էինք տարբեր հարթակներ էինք գտնում, իրար օգնում էինք։ Ներողություն, որ ընդհատում եմ, իհարկե ասա։ Մարտի 13-ին հայտարարվեց, որ դպրոցները փակվում են։ Ուսուցիչը ըստ ձեզ պատրաստ էր հեռավարության։ Ոչ։ Ուսուցիչը պատրաստ չէր։ Մարտի 13-ին ուսուցիչները դեռ պատրաստ չէինք, որ կլինի այդպիսի իրավիճակ, որ տանը նստած կրթություն կլինի։ Հատկապես դպրոցի ավագ սերունդը, այսինքն օրինակ վերցնեմ 50 տարեկան եւ ավելի բարձր ուսուցիչների մոտ ինչպիսի խնդիրներ առաջացան եւ ովքեր օգնեցին նրանց հաղթահարել այս տեխնիկական խնդիրը տեխնիկայից օգտվելը խնդիր էր, համակարգչից օգտվելը ավագ սերնդի համար խնդիր էր, նրանց օգնում էին ասենք ինֆորմատիկայի ուսուցիչները, մենք օգնում էինք մեր ընկերներին, օգնում էին բարձր դասարանի աշակերտները, իրենց երեխաները, ով ինչով կարողանում էր։ Մենք դարձել էինք մի ընտանիք եւ գիշեր ցերեկ ով ինչով կարողանում էր օգնում էինք իրար։ Այդ շատ լավ հարց ասեցի, գիշեր ցերեկ։ Ուսուցչի ծանրաբեռնվածությունը այս օրերին ինչպիսի է։ Ուսուցիչը աշխատում էր 24 ժամ եւ չէր բավականացնում այդ 24 ժամը։ Ուսուցիչը իր բոլոր դերերը մի կողմ թողած միայն ուսուցիչ էր մնացել։ Ուսուցիչ կին, ուսուցիչ մայր, ուսուցիչ հողագործ, բոլոր դերերը մի կողմ էր, նա միայն ուսուցիչ էր։ Եվ ընտանիքի անդամները գիտակցաբար ըմբռնումով էին մոտենում եւ ընդունում էին նրանց միայն ուսուցիչ դերը եւ չէին անհանգստացնում ու օգնում էին ընդհակառակը։ Այստեղ կարծում եմ նաեւ ընտանիքի անդամներին պետք է որի շնորհակալություն հայտնել, որ ըմբռնումով էին մոտենում եւ մամայից մաման էներգիային պահանջում, բնոջից ինքնին պահանջեցին, ներդրում եմ նաեւ։ Տիկին գեղեցիկ, արդեն 2 ամսից ավելին է։ Մենք հեռավար կրթություն ենք անում։ Ես ուզեի իմանալ, արդյոք բոլոր երեխաները ներգրավվեցին հեռավար կրթության process-ի մեջ։ Աշակերտ մեծ թիվը աշակերտների ներգրավվեցին։ Ասենք, եթե ընտանիքում մենակ մի երեխա կար դպրոցական հասակի, այդ երեխայի համար խնդիր չէր, հեշտ էր աշխատելը։ Իսկ եթե ընտանիքում կար 2 եւ ավելի երեխաներ, ընդ որում ուսուցիչ էր նաեւ նրանց մաման կամ պապան, արդեն խնդիրն ավելի մեծ էր, որովհետեւ ընտանիքներում, ասենք, մի համակարգիչ կա, արդեն սահմանվում էր հերթ եւ ներգրավվածությունը մասամբ փոքրանում էր, ասենք, մի օր մի աշակերտ դասավանդում են 9-րդ դասարանում եւ 11-րդ դասարանում մաթեմատիկա, 7-րդ, 8-րդ դասարանում ինֆորմատիկա։ Օրինակ 11-րդ դասարանում քանի աշակերտ ունեք։ 26 աշակերտ։ 26-ից քանիսը միացան։ 26-ից մի 15-16 աշակերտ միացան, մնացածներն էլ մասամբ, ասենք, շատ քիչ միացան, որ կարելի է նաեւ համարել չմիացած։ Ասպասա։ Ինչպիսի այ ոնց է կարծում, մի բան եմ ուզում ձեզ հարցնել։ Տեսեք, հատկապես մարզերում եւ տեխնիկական խնդիր կար եւ ինտերնետի խնդիր կար եւ այլն, ձեր կարծիքով նաեւ որոշում կայացվեց բնակչության մշակույթների կողմից։ Մարտի 13-ից հետո, այսինքն հեռավարի ընթացքում բնակչությունները հաշվի չառնում են։ Սա դժվարություններ առաջացրեց, չառաջացրեց, ինչպես է դա։ Լսում չէ։ Չլսվեց։ Մարտի 13-ից հետո որոշում կայացվեց, որ չի գնահատվելու հեռավար կրթությունից։ Մարտի 13-ից հետո գնահատականները, այսինքն մեր հեռավար ուսուցման գնահատականները չօգտագործվեց։ Սա ինչ-որ դժվարություն առաջացրեց, թե նորմալ է։ Մինչ այդ, երբ մենք արդեն
հունի մեջ էինք մտել եւ աշակերտների մեծամասնություններ սկսել մասնակցել, աշխատել, ստեղծում էինք պայմաններ, որպեսզի ներգրավվածությունը մեծանա, իսկ երբ որ եղավ որ մարտի 13-ից հետո գնահատականներ հաշվի չեն առնում, նորից անկում եղավ, մասնակցության թիվը փոքրացավ։ Սկսեցին քիչ մասնակցել աշակերտները, որ չգնահատվեց իրենց կատարած աշխատանք, այսպես ասած, աշակերտները այդպես ընդունեցին։ Իսկ ուսուցիչների մոտ հասկացան դժվարություն եղավ համոզել նորից երբ վերելաց։ Մեր իհարկե մեծացավ այդ դժվարությունը, ներգրավվածությունն ապահովելը արդեն դժվար էր։ Իսկ գերեզմից ծրագրի սահմանված պլանից հետընկա թե այնուամենայնիվ գործը կարողացավ հասցնի։ Հիմնականում հասցրել ենք ծրագիրը ավարտել, մասնակի, ասենք շատ փոքր նյութեր են մնացել, որ հասցնենք ավարտին, բայց այն 20%, 25% մնացին, ասենք նրանց համար ավելի շատ։ Իսկ ընդհանուր հարցեր կան եւ այլևս ես չեմ ծանոթացնի, ինչպիսի դասեր մենք քաղեցինք կամ ինչպիսի դասեր պետք է քաղենք այս գործընթացից։ Դաշտեր Դասեր, ինչ դասեր, ինչպես անենք, որ հետագայում ավելի պատրաստված լինենք։ Ինչ դուք ձեզ համար ինչպես գնահատեցիք այս ամենը։ հեռավար ուսուցումը ինչպես գնահատեցի։ Այսպես է, մենք պարտադրված անցան հեռավար ուսուցում։ Ինչպիսի դասեր քաղեցինք այստեղից։ Մենք հեռավար ձեռք բերեցինք արագ կողմնորոշվելու հմտություններ, ացանք, որ պետք է սովորենք եւ սովորեցնենք, պետք է տիրապետենք բազմաբնույթ գործիքների, որ ինչպիսի իրավիճակներ որ ստեղծվեն, կարողանանք այդ նման իրավիճակները հաղթահարենք եւ պատվով դուրս գանք։ Երևի այդքանը։ Շատ լավ, եւ վերջին հարցս։ Հաճախ հիմա քննարկվում է, որ հնարավոր է սեպտեմբերից նույնպես դասերը չվերականգնվեն են, ըստ ձեզ, տեսեք, դուք արդեն փորձում եք նաեւ հեռավար դասընթացի։ Դուք, եթե ընտրության առաջ կանգնեիք, օրինակ, դասասենյակային կրթություն եւ հեռավար կրթություն, սրանք կարող են մեկը մյուսին փոխարինել։ Մեկը մյուսի կլրացնեն, բայց չեն փոխարինում։ Կոնկրետ իմ համար անմիջական շփումը շատ կարևոր է անձի ձևավորման համար եւ իմ կարծիքով դասարանային դասերը շատ ավելի լավն են, հեռավարը կարելի է, ասենք ինքնուրույն աշխատանքի համար հանձնարարել, ասենք տարբեր հարթակներում աշխատանքներ, բայց դասարանային դասերը գերադասում են։ Շատ լավ, դեպի գերեցիկ, շատ շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալություն եմ հայտնում ձեր ծանրաբեռնված աշխատանքի համար։ Առողջ եղեք եւ մինչեւ նոր հանդիպում։ Շնորհակալություն։ Ստեսություն։ Ինչ անայես նոտայի վերաբերյալ նաեւ մենք խոսում ենք, որ սեպտեմբերից հնարավոր է շարունակվի հեռավար կրթություն կամ ընդհանրապես շատերը քննարկում են գուցե փոխարինել կամ չփոխարինել, ինչպես է կարծում։ Տեսեք, ես օրինակ ինձ համար տարբերակել եմ հետևյալը, աշակերտի ինչ կրթական, առողջապահական, սոցիալական եւ ֆինանսատնտեսական խնդիրներ, այսինքն այս ամբողջ 4 մասի են բաժանել այս ամբողջ ընթացքը եւ հասկացել եմ, որ անգամ կրթական գործընթացը այս դեպքում մենք չենք կարող համարել լիարժեք։ Տարրական դասարանների համար եմ ասում եւս մեկ անգամ։ Եթե 5-ից 9-րդ դասարանցին կամ ավելի բարձր ուսանողը կարող է ինքնազարգանալ, ինքնուրույն հետազոտել, գտնել նյութեր, սովորել, սա փոքրիկների համար շատ բարդ է։ Սոցիալականացում տեղի չի ունեմ իրականում, որովհետև անգամ այն, որ երեխան ժամը 8-ին արթնանում է, որ գնա դպրոց, դա անգամ երեխայի մոտ բնավորության գծեր է ձևավորում։
Անգամ վեճը, որ սովորական դասամիջոցին ունենում է իր դասընկերոջը, դա նույնպես մարդկային ու անձնային որակներ է ձևավորում։ Այո, սոցիումի, այո, պարտադիր, դա պարտադիր պայման է։ Եվ սեպտեմբերին շարունակել ես ուղղակի չեմ պատկերացնում։ Նաև առողջապահական, ինչպես ասացի ես քիչ առաջ, էլի երեխաներ ունենք կապակապու երեխաները։ Դրա մասին էլ մոռացանք խոսել, որ կրթության առանձնահատուկ կարիք ունեցող երեխաներ կան, չէ, դպրոցներում ներառված, որ ուղղակի անհնար է հետևյալ ֆորմատով աշխատել, այս հեռավորը, ինչպես ասաց մեր ուսուցչուհի Մատիկին, ինքը ուղղակի կարող է լրացնել միմյանց եւ շատ խիստ ճգնաժամային այսպիսի իրավիճակում փորձել կրթությունը ապահովել, շարունակել, բայց որ սեպտեմբերին գնանք, ես անկեղծ չեմ պատկերացնում։ Ու հաշվի առնենք, որ սա տարվա կեսից ավելի մենք անցել էինք եւ տարեվերջ էր գալիս եւ այնտեղ ծրագրային եւ մենք բավականին շատ աշխատանք դե տարվա ընթացքում կատարել էինք արդեն դպրոցներում եւ այն որ բերում էինք իմի արդեն մեզ մի փոքր ավելի հաջողվեց հեշտությամբ անել, քան թե որ մենք հիմա սեպտեմբերին գնանք ու նոր օրինակ 4-րդ դասարանը սկսիր կամ 9-րդ դասարան կամ ցանկացած դա չեմ պատկերացնում անկեղծ ասած։ Եվ վերջին ամենակարևոր խնդիրը ֆինանսական խնդիրը անգամ այդ որ չեն կարողանում մարդիկ կապի հասանելիության խնդիր է լինում, այնպես չի, որ քաղաքում բոլորը շատ հրաշալի պայմաններում են ապրում եւ ինչպես նշվեց, այո, տներ կան, որոնք ունեն մեկ հեռախոս, մեկ համակարգիչ, մի քանի դպրոցական եւ չեմ կարծում, որ պիտի ծնողը խնդրի ուսուցչին, որ այս ժամին դուք դաս արեք, որ մյուս երեխան դասի, դա բավականին մեծ խնդիր է։ Եվ ինչքան որ պետությունը ասում է, որ 25000 համակարգիչ պիտի գնի եւ այլն, չեմ կարծում, որ դա խնդրի լուծում է։ Չէ՞ որ այստեղ մենք բազմաթիվ այո, ես դա եմ ուզում ասել։ Ես օրինակ իմ փորձից եմ ասում հիմա, ես ունեմ աշակերտներ, որոնք 3-րդ դասարան են, բայց իրենք ընթացքում բացում են չաթ առանձին եւ սկսում են զբաղվել ինչ-որ։ Իրենց հետաքրքիր է այս տեխնոլոգիաները, դա իրենցն է եւ այսօր տեխնոլոգիան, այս տեղեկատվական տեխնոլոգիաները վնասակար եւ չի կարելիից անցել է պարտադրվածի, որ իրենք պիտի դրանով դաս անեն, դա իրենց ինչ-որտեղ հաճելի է այս պահին։ Բայց երկարատև շարունակել մինչև մենք միանանք մեր երկրորդ ուսուցչուհուն, որը Երևան քաղաքի 186 հիմնական դպրոցի ուսուցչուհի է, Սուսաննա Օհանյանը, նա նախորդ անգամ նաև շատ հետաքրքիր մեկնաբանություն ու վերլուծություն էր տվել, մինչև մենք միանանք, ուզում եմ նաև ասեմ, հատկապես այս տարի առաջին անգամ դպրոց գնացող երեխաների տեսանկյունից սա կարծես իհարկե ծնողին չի ասելու, գնում ես ննջարան դպրոց, առաջին անգամ շատ այո, մեկը գրել էր ծնողներից մեկնաբանությունը հետաքրքիր էր գրել էր ես ինչպես իմ 6 տարեկան երեխային բացատրեմ, որ քո ուսուցիչը համակարգիչ չէ, դասարանը համակարգիչն է եւ այն կողմում նստած մարդը քո ուսուցիչը։ Ես դա չեմ կարող ինչպես հասկացնել։ Մենք միացել ենք արդեն։ Ահա, բարև ձեզ, Տիկին Սուսաննա։ Բարև ձեզ։ Հուսով եմ լավ եք եւ առողջ եք։ Լավ եմ, շնորհակալություն։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել այս հրաշալի հնարավորության համար։ Պարզապես թույլվեք մի փոքր ճշտում, ես այժմ աշխատում եմ Շիրակաց ու Ճեմարան միջազգային գիտակրթական համալիրում, արդեն 1 տարի ինչ չեմ աշխատում, չնայած որ պարտական եմ իմ բոլոր ձեռքբերումների համար այն դպրոցին, որտեղ աշխատում էի 1 տարի առաջ։ Հասկացա։ Շատ շնորհակալություն նախ միանալու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Շնորհակալություն ուսուցիչի լինելու հատկապես այսօրին ձեր մասնագիտությունը էլ ավելի գնահատվեց։ Մենք նախորդ անգամ կարդացինք ուղիղ երկերում նաև ձեր վերլուծությունները, շատ հետաքրքիր վերլուծություններ եք արել եւ առաջարկներ արել։ Ես ուզում եմ մի փոքր հիմա դուք եք խոսեք ձեր կարծիքով, այ մենք անցանք հեռավար կրթության, ինչքան եք պատրաստ նրան ուսուցչի տեսանկյունից եւ աշակերտի տեսանկյունից, իսկ հետո խոսենք մի փոքր դժվարություններից։ Ահա, իրականում պատրաստ չէինք, ոնց որ կա չէ, այսպիսի մի հումոր, որ ասում են ասաքննության օրը, ես կարող եմ այդ օրը պատրաստ լինել, հա, շատ արագ, շատ կարճ ժամանակում 1-2 օրում խուճապ, հա, շփոթություն սկսվեց, բայց իրավիճակը նաև
տվեց լուծումներ, սկսեցինք համագործակցել, միջոցներ գտնել, գործիքներ գտնել, զանգել, հարցնել, կապեր հաստատել իրար հետ ու մի շատ հետաքրքիր ուսուցչական համագործակցություն ծնվեց այդ ամենից, կարողացանք փորձ փոխանակել, հետաքրքրվել ու նոր ձևով մոտենալ ստեղծված իրավիճակին։ Այ ինչպես եք գնահատում ընդհանրապես որևէ դրական կողմ այստեղ ինչ ուսուցիչները նոր բան սովորեցին, աշակերտները նոր բան սովորեցին, դրական կողմերից մի փոքր կարելի է խոսել։ Դրական կողմերի մասին ես իհարկե նշել էի մեկնաբանություններում, մենք նախ սկսենք այնտեղից, որ ինքնակրթվեցինք, սկսած մեր բառապաշարից, մեր ակադեմիական կարողություններից, մեր հնարավորություններից, սկսեցինք խուսափել կրթության ժամանակ դասախոսության ձևաչափից, որովհետև դա հետաքրքիր չէ, երբ որ ունենում է անընդհատ շարունակականություն, որովհետև այսօրվա երեխաները հետաքրքրություններով լի են եւ որպեսզի դասը ներգրավող լինի, պետք է ամեն ինչ լինի ինտերակտիվ, գունեղ, ակտիվ, ստեղծված իրավիճակում, ուրեմն ես խոսեմ իմ մասին, ինձ ամեն ինչը հետաքրքրում էր, ես սկսում էի պրպտել, գրանցվել բոլոր առցանց դասերին, բոլոր գործիքներից գոնե փոքր-փոքր իմանալ, որ կարողանամ ճիշտ ներկայանալ։ Աջակցությունը ուսուցիչների, մեկ-մեկու այդ ուսուցչական, ինչպես ասեմ, այդ լսարանը մեծացավ, որ մենք շփվում էինք իրար հետ, նոր ընկերներ ձեռք բերեցինք, փորձի փոխանակում արեցինք։ Այսքանը երևի։ Սուսանա ջան, դուք ինչ կասեք, հիմա հաճախ խոսվում է, որ կարելի է նաև օրինակ փոխարինել դասարանային ստացիոնար կարգությունը հեռավարով եւ հատկապես խոսում են, որ սեպտեմբերին շարունակեն հեռավար, ձեր կարծիքով։ Ես էլ եմ կարծում, որ դա կարող է լինել մեկը մյուսի շարունակությունը, բայց ոչ մեկը մյուսին կարող է լրացնել, մասամբ կարելի է, որոշ դասեր կարելի է եւ առցանց կազմակերպել, որոշներն էլ կարելի է առկա շփումով իրականացնել։ Որովհետև օրինակ առցանց շփման ժամանակ դժում է մեր գործնական հմտությունների ձեռքբերման գործընթացը, դժում է հաղորդակցումը, շփումը, ես աշխատում եմ տարրական դասարաններում եւ փոքրիկները ուսուցիչ ջերմության եւ ուշադրության կարիքը շատ ունեն, դա հենց դժում է։ Դուք նաև շատ հետաքրքիր առաջարկներ եք արել, ես ուզեմ հիմա էլ անեիք այստեղ ուզում երերով ձեր առաջարկները կապված ֆինանսական ռեսուրսների հնարավորության եւ այլն։ Ներողություն չլսվեց, Ես հիշում եմ, դուք անցած անգամ մի առաջարկ եք արել, որ օրինակ ձմռան ամիսներին կարելի է որոշ հատկապես մարզերում հեռավար կրթության Կարելի է, բայց այդ օրերին եկեք հաշվի առնենք, որ մենք առողջական խնդիրներ ունեցող շատ երեխաներ ենք ունենում ու շատերը չեն կարողանում դասերին ներկա գտնվել, այդ առումով ձմռան օրերին կարելի է մասամբ իրականացնել, բայց որ դա շարունակականություն ունենա, ես այնքան էլ համաձայն չեմ, արդյունավետությունը չեմ տեսնում այդ դեպքում։ Շատ լավ։ Եվ վերջին հարցը Սուսանա ջան, այդ ձեր հորդորը, ձեր խորհուրդը ոլորտի պատասխանատուներին։ Հորդորը չէ, բայց ես կուզենայի միանալ այն թիմին, պատրաստ եմ, որ ունենանք գործիքների ընդհանուր, պաշար, ունենանք ընդհանրացված փորձ, ունենանք ուսուցչական համագործակցային մի նոր թիմ եւ ստեղծենք մի նոր կրթական մշակույթ, որը կշարժի այսօրվա իրավիճակում կրթությունը։ Հասկացա։ Շատ շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ, հաջողություն եմ մաղթում իմ բոլոր գործընկերներին եւ ձեզ։ Առողջ եղեք։ Դուք նույնպես։
Կարծես ուսուցիչների բոլորը համակարգ մենք վերջի միզան անենք եւ միասին մտեն ամփոփենք այս ուսումնասիրության գործը գործընկերներից օգնեն արդեն զանգարեն Արարատի մաս Արարատի երկրորդ հիմնական փոքրոց միանալու են Տիկին Անտոնիան Մասպիկին նրա կարծիքները լսենք եւ միասին արդեն փորձենք ամփոփել այս բաներ զրույցը ես ուզում եմ նաեւ ներառություն խնդրեմ եթե մեր լսողները մեր դիտողները ունեն որոշակի տեխնիկական խնդիրներ նույն կամ զայնը հանգած վերջինացնում աստիճանաբար կատարելագործություն ունեցած հիմա կարծես արդեն միացել ենք Տիկին Հասմիկ դուք մեզ հետ եք Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ, շատ ուրախ եմ հանդիպման համար Սուրեն ջան։ Դուք գիտեք, ես դասարանը սիրում եմ եւ հաճույքով մասնակցում։ Շնորհակալ եմ։ Մենք ձեզ ենք շատ սիրում։ Ուզում եմ Տիկին Հասմիկ մի փոքր ձեր տեսանկյունը ներկայացնեք հեռավարության անցնելու դժվարությունների եւ դրական կողմերից։ Գիտեք Սուրեն ջան, ես ուշի-ուշով հիմա հետևում եի գործընկերներիս եւ հետաքրքիր բաներ լսեցի։ Լիլիթը շատ լավ մեկնաբանեց եւ դրական եւ բացասական կողմերը եւ շատ լավ ասաց այն, ինչ ես պատրաստում եի ճիշտ ասած իմ երկրի ընթացքում ասել։ Ասացին ես ուզում եմ ուղղակի հավելել մի բան։ Դուք խոսքում անընդհատ ասում եք ավակ սերնդի չգիտեմ ուսուցիչները եւ այլն։ Ես 50-ից մի քիչ ավել եմ Սուրեն ջան, բայց ինձ ավակ սերնդի ներկայացուցիչ չեմ համարում, որովհետեւ գիտեք, հեռավար ուսուցման դրական կողմերից մեկը, որ ես ինձ համար փաստեցի, դա այն էր, որ մենք ճկուն ենք ուսուցիչ եւ դպրոց անցած ուսուցիչները։ Ես հիմա խոսելու եմ նրանց անունից, այսինքն իմ հասակակիցների անունից։ Բավականին այդ չգիտեմ ինչպես ասեմ, ինչպես բնութագրեմ այն բառը, պիտի դուք տեսնեիք, թե ինչ մեղվանոցի էր նմանվել մեր ուսուցչական կոլեկտիվը։ Ես կխոսեմ մեր դպրոցից։ Չկար մեծ ու կուջուր, չկար նոսկսնակ եւ տարիների այսպես փորձ կուտակած ուսուցիչ։ Մենք բոլորս համահավասար, այսպես կարծես մի մեծ սայլի էինք լծվել, կներեք այդ համեմատության համար, բայց դա իրականում այդպես է, որովհետև հենց այդ սայլի վրա են այն բոլոր դժվարությունները, որոնք մենք հետո միասին ստիպված այս 2 ամսվա ընթացքում հաղթահարում ենք։ Սա շատ լավ է, որովհետև դա նպաստեց, որ մենք մտերմանանք առավել։ Դա նպաստեց, որ մենք գիտակցենք նաև, կարծում եմ մյուս գործընկերներս էլ կփաստեն, գիտակցենք նաև մի շատ կարևոր հանգամանք, որ ինչ ենք մենք անում, ուր ենք մենք գնում եւ որտեղից ենք սկսել։ Սա շատ կարևոր բան է։ Սա դրական կողմերի մասին է։ Մյուս բաները կրկնվեցին, ես չեմ ուզում հիմա կրկնվել, նորից եմ ասում, իմ գործընկերները եւ հատկապես Լիլիթը շատ լավ այդ մասին խոսեցի։ Գիտեք, բազմաթիվ, ամենասկզբի քայլը, որ արել ենք, դա Viber-ն էր, այդ ամենահասանելին էր, ինձանից լավ գիտեք։ Բայց շատ արագ, օրինակ ինձ մոտ դա տևեց ընդամենը 2 օր եւ երրորդ օրը ես արդեն Zoom հարթակի գիտակ կարող էի ինձ համարել, որովհետեւ ես էի արդեն ուրիշներին սովորեցնում, թե ինչպես դա անեն։ Եվ հետո արդեն սկսեցի կապել, դե դու գիտեք, ես արդեն դասարանի պատրաստած դասերից շատ վաղուց օգտվում եմ։ Մեծ ուրախությամբ այն լուր ընկալեցի, որ դասարանը նաև կարողանում է Zoom-ի հետ համագործակցել եւ 2-3 այդպիսի դասեր եմ արել, շատ արդյունավետ դասեր են եղել, ինչի համար շնորհակալություն։ Շատ ապրեք։ Ուրիշ էլի գործիքներ ենք օգտագործել, մեկ էլ հանկարծ կարդում էինք, որ մեկը մի ուրիշ գործիքով է աշխատում, անմիջապես ուզում էինք դա սովորել։ Գիտեք, հետաքրքիր էություն է ուսուցիչը Սուրեն ջան, ինձանից էլ լավ գիտեք երևի, թե ինչ էություն է։ Մոռացած ամեն ինչ մոռացած, էլ չասեմ ընտանիք եւ այլն, նույնիսկ անձնականը, ներքինը, մի նպատակ կար։ Առավել եւս ես պիտի ընդգծեմ դասվարներին, որովհետեւ գիտեք, մեծերի հետ աշխատելը մի քիչ ուրիշ է։ Բայց դասվարների համար Լիլիթն էլ դասվարը կփաստի, շոշափելին է կարևոր։ Ես պիտի նայեմ աշակերտիս աչքերին, դրա խորհուրդ այդ հայացքը տեսնեմ։ Պիտի տեսնեմ, թե ինչ է նա զգում, ինչպես է նա ինձ հետ զգում, երբ ես երգում եմ իր համար։ Ինչպես է դա պիտի զգամ։ Ինչքան էլ ես Zoom-ից փորձեցի երգել,
Միևնույն է, ես այն զգացողությունը, որ դասարանում ապրեցի, չկար։ Սա բացասական կողմերից մեկն էր։ Եվ հետո ուզում եմ էլի մի դրական բան ասել, որ հերավար կրթությունն է եկավ ասելու եւ մեզ ուսուցիչներից եւ աշակերտներին առավել եւս, որ հերախոսը կամ համակարգիչը մենակ խաղալու համար չի կամ կինո նայելու, մելոդրամաներ նայելու համար։ Որ հերախոսը կամ համակարգիչը մեզ համար ինֆորմացիայի, սովորելու, այսօր ես ինձ այդպես աշակերտի կարգավիճակում եմ, որովհետեւ ընդգրկված եմ 2-3 շատ լավ ծրագրերում եւ փորձում եմ հետաքրքիր բաներ սովորել։ Եվ իմ օրինակով մյուս ընկերներիս էլ վարակել։ Բայց այն ինչ որ ասում եք թե սեպտեմբերին խոսվում է այդ մասին եւ այլ ես դրա համար կհիվանդանամ երևի եթե հանկարծ տենց լինի եւ կարծում եմ որ կհիվանդանան շատ ուրիշ ուսուցիչներ, որովհետեւ սեպտեմբերի 1-ին մենք ուրիշ տեսակ ենք պատրաստվում։ Սեպտեմբերի 1-ը ուսուցչի համար կյանքի սկիզբ է, Սուրեն ջան։ Մենք այդ օրը նոր կոշիկ ենք գնում, նոր շոր ենք գնում, նոր պայուսակ ենք գնում, նորովի փակում ենք 35 տարիների էջը եւ պետք է ես այս սեպտեմբերին 36-րդ էջը բաց անեմ։ Ես չեմ ուզում որ դա ինձանից ինչ որ մեկը խլի, թեկուզ եւ այդ ինչ որ մեկը անանուն ու անտեսիլ այդ կոവിഡ്ն է։ Թող ինքը շուտ գնա մեր Հայաստանից, մենք եւ ամբողջ աշխարհից ինչի մենակ Հայաստանից, որովհետեւ մարդկային այն շփումը, որը անփոխարինելի է, այն ձգտումները, այն ամեն օրվա բարև ձեզ ուսուցչանոցում, ամեն օրվա վեճը ուրիշի երեխաների համար, չնայած ես ճիշտ բառ չեմ օգտագործում հիմա, որ ասում եմ ուրիշի երեխա, բայց այնուհանդերձ էլի աշակերտի համար դուք գիտեք, Լիլիթը գիտի թե ինչպիսի վեճեր են տեղի ունենում ուսուցչանոցներում։ Ճիշտ է։ Այնպես որ հերավար ուսուցմանը մենք պատրաստ չէինք, բայց Փառք Աստծո, ոնց են ասում, հաղթահարեցինք։ Կարծում եմ որ այո։ Ես վարակում եմ ձեր ոգևորվածությամբ։ Սա կարծում եմ ուսուցչի մեծագույն այսպես ավելությունն է, որ ցանկացած տարիքում երեխայի պես ոգևորված է, երեխայի պես պատրաստական է, սա իրականում մեծ արժեք է։ Սա ուսուցչի էությունն է, Սուրեն ջան, ուսուցչի։ Անկախ նրանից դու որ դասարանում ես դասավանդում, ուսուցչի էությունն է այդպեսին։ Եթե նա իսկապես առաքելություն է համարում ուսուցիչ լինելը, ոչ թե պարտականություն։ Կներեք, մի քիչ մեծամիտ հնչեց, բայց ես իմ գործին այդպես եմ վերաբերվում։ Այստեղ մեր հետևորդները բազմաթիվ սրտիկներ են ծեծում, բոլորը ծեծում են, մանկավարժներին։ Եկին ասում, իսկ այդմ ձեր դեպքում քանի տոկոս աշակերտներ էին, որ չկարողացան այն անուն։ Կզարմանաք, եթե ասեմ, որ մենք գրեթե դուրս մնացած աշակերտ չենք ունեցել, փոքր դպրոց է մեր դպրոցը, մեծ չի, շատ, բայց ես նորից եմ ասում, դուք պիտի տեսնեիք, թե մենք ինչպես ենք հետ գնացել։ Օրինակ իմ դասարանում մի աշակերտ ունեի, որը չուներ կապի որևէ միջոց։ Իրանց տանը մի հեռախոս կար, հայրիկի հեռախոսներ, են էլ այդ կնոպկաներով հեռախոսներ։ Եվ պետք է սպասեինք առաջիկա ամիսների, առաջիկա մի 2 շաբաթվա ընթացքում, որ հայրիկը տուն գար, որ մենք ժամը 9-ին կարողանայինք այդ հեռախոսով իմ Վահագին լսեինք, նրա պատասխանները լսեինք։ Բայց հետո գիտեք, դա արդեն տրամադրվեցին կապի միջոցներ, մեկն էլ իմ տղային հասավ, իմ դասարանի աշակերտին հասավ, նրանք էլ կարողացան միանալ այդ Zoom հարթակին եւ մեր դպրոցում ես հաստատ կարող եմ էլի ասել, որ որևէ մեկը դուրս չմնաց։ Ուրիշ խնդիր, երբ 13-ից հետո գնահատականների հետ կապված մի փոքր այսպես աշակերտների մոտ եւ ուսուցիչների մոտ դժգոհության ալիք բարձրացավ։ Ինչու՞։ Չգիտեմ, դա ես համարում եմ, որ դա ճիշտ չէր, չպետք է այդպես լիներ, որովհետեւ նույն ոգևորվածությամբ, ինչպես ես հիմա խոսում եմ, այդպես եւ պատրաստվում էին իմ աշակերտները, այդպես եւ պատրաստվում էին բոլոր աշակերտները, այդպես եւ պատրաստվում էին ծնողները։ Դուք պիտի ծնողների ոգևորվածությունը տեսնեք։ Իրենք էլ էին պատրաստում ինչ-որ մի բան, հայթայթում էին մի նյութ, խնդրում էին այդ օրը իրենք վարեն դասը։ Քիչ առաջ Լիլիթ դուք քննարկում էիք ազատության հարցը, ուսուցչի ազատության հարցը։ Այսա դրական կողմերից մեկն էր, որովհետև դասարանում, դասարանայինում դու այդ հնարավորությունը չունես, բայց այստեղ կար այդ հնարավորությունը։ Էնպես որ հերավար կրթությունը պիտի գա լրացնելու դասարանային կրթությունը, ոչ թե լինելու ինքը
չգիտեմ, մարդկային հարաբերությունները անձի ձևավորելու հոգիտ աշակերտի մեջ դնելու ես մի անգամ մի հաղորդման ժամանակ էլ ասել եմ այդ աշակերտին կյանք ճանապարհելու եւ նորից գիրկը տնտնելու համար մարդկային շփում է պետք։ Եվ դպրոցին ոչինչ չի կարող փոխարինել։ Այնուամենայնիվ, փաստորեն ստացվում է, որ որոշ աշակերտներ որ ստացվեց գնահատել նրանց աշխատանքը, որոշակի հաստատություն ունեցան։ Այո, եւ աշակերտներ եւ ծնողներ եւ ինչի՞ չէ, հենց մենք էլ հիասթափության ալիք բարձրացավ բոլորիս մեջ էլ, չասեմ հիասթափության, ասեմ դժգոհության ավելի ճիշտ, որովհետեւ չի կարելի ես եմ այդպես կարծում, դա իմ օբյեկտիվ կարծիքն է, գուցե չի կարելի ուղղակի աշխատանքը ուսուցչի այս պահին չնկատել։ Կարծես չնկատվեց մեր այդ 13-ից հետո դրած գնահատականները կամ կատարած աշխատանքները։ Չնայած ես ուզում եմ այստեղ ասել, որ ինքս որպես ուսուցչի գնահատականի կողմը չեմ։ Շատերն են ինպես մտածում։ Ես օրինակ կարծում եմ, որ տարական դպրոցը չպիտի գնահատի։ Տարական դպրոցում այլ գնահատման գործիքներ պետք է աշխատեն։ Ուսուցչի խոսքը պիտի կարևորվի, ուժ պիտի ունենա ուսուցչի խոսքը, որպեսզի գործընթացի էությունը ուրիշ կերպ լինի։ Այսինքն մենք ենք հենց կոչված մեր աշակերտին հրելու դեպի ուսուցման ճանապարհ, սովորելու միտումով։ Աշակերտին մենք ենք սովորեցնում սովորել։ Դրա համար ես կողմ եմ չգնահատելու աշակերտին, ես դրա փորձ ունեմ։ Տարիներ առաջ դասավանդել եմ կյանքի հմտություններ, այդ առարկան չի գնահատվել, բայց ինքը շատ մեծ վարկանիշ ունեցող առարկա էր։ Պատահել է 7-րդ դասանում աշակերտ է դասից փախել, բայց հետո եկել է նստել կյանքի հմտության դասին, որովհետև դա իր դասն էր։ Ինքը կաշկանդված չէր այդ դասի ժամանակ։ Գիտեք, չգիտեմ, գնահատականի այդ օբյեկտիվ լինելու վրա մենք պետք է շատ աշխատենք, մենք անելիք շատ ունենք։ Եվ հրավառ կրթության ես եմ շնորհակալ Սուրեն ջան, լավ մնացեք, ես ուզում եմ առաջ ընկնել ավակ տարիքս, այսպես առաջ մղելով, լավ մնացեք, լավ գործեր արեք մեզ համար։ Անպայման։ Ես էլ խնդրում եմ, որովհետեւ ձեր ամբողջ կոլեկտիվի ուսուցչական թիմին շնորհակալություն հայտնենք մեր բոլորի անունից, մենք հպարտանում ենք նաև ձեզ այստեղ գալու, կարոտել ենք բոլորին շատ եւ հուսով եմ հնարավորություն շուտով կընտրվի արդեն նորից միասին մոտիկից վերցնել։ Աստված տա ժողովուրդն ասում են Աստծուց առաջ չընկնենք, այդ լավ օրերը կգան, ես լավատես եմ, անպայման ձեզ կգրկեմ եւ Աննային կգրկեմ եւ ձեր կոլեկտիվի բոլոր անդամներին այդ ջահել սիրունատես եւ շատ աշխատասեր ժրաջան տղաներին եւ աղջիկներին։ Լիլի ջան, ձեզ շնորհակալություն, շատ գեղեցիկ մեր խոսքը փոխանցելու համար, որ երբ դուք խոսում եք, ինձ թվում էր, թե դուք ասում եք այն, ինչ ես կուզեի որ ասել, ապրեք դուք։ Շնորհակալ եմ Սուրեն ջան, այս հնարավորությամբ։ Դուք էլ առողջ եղեք, սպասում եմ հանդիպման։ Սիրելի հետևորդներ, սիրելի ուսուցիչներ, ևս մեկ անգամ շնորհակալություն գրեք, բոլորը ձեր կարծիքները մեկնաբանություններում, եթե ցանկություն ունեք օգտագործել կրթությունը ներսից հատվածը, դասարանը հասնեք կարելի շարունակ կրթության կողքին է, ուսուցչի կողքին է, մենք մեծ հաշվով ուզում ենք օգնել մեր պետությանը, դնել պետության կողքին, բարձրացնել կրթության իրական իմպլեմենտատորի ձայնը, որպեսզի մեր քաղաքականություն իշատողներն են, որոնք շատ հաճախ այնքան զբաղված են լինում, որ չեն հասնում ամփոփված ուսուցչի կարծիքներին լսել, մենք փորձենք միասին այդ բարձրաձայնել եւ հասցնել դեր մեր ձայնը, որպեսզի գնալով այդ քաղաքական համակարգը ավելի լավացնի։ Լիլի ջան, կարծես շատ հետաքրքիր է նաեւ լսել այն ուսուցիչների կարծիքներ։ Ես ուզում եմ նաեւ ձեզ շատ շնորհակալություն ասել առաջին հերթին ձեր աշխատանքի համար։ Երկրորդը որ ժամանակ տակ այսօր եկաք, երրորդը որ ներկայացրեցիք ուսուցչի հավաքական կարծիքը, սա շատ կարևոր է բնութես։ Ես կարծում եմ, որ այս ժամանակաշրջանը չնայած իր բոլոր բարդությունների, բայց կարծես բոլորս նաև պետք է վերարժեքավորելու համար կյանքը համակարգ հասարակ շփումը մարդկային, որը որ մենք կարծես այնինչը մեզ ամեն օր տրված է, սկսում են չգնահատել։ Իսկ հիմա նույն աշակերտը, նույն ուսուցիչը այնքան կարոտով են խոսում դասարան գնալու, դպրոց գնալու մասին, որ
կարծես մի նոր այսպես էներգիայի ալիք է տարածվել, որ սեպտեմբերից կամ առաջին հնարավորության բարակայում նոր, այսպես ասած, հայացքով ունենալու Այո, եւ ես ինքս ինձ խոստացել եմ երբևէ չուրախանալ շաբաթ կիրակի համար։ Անկեղծ է որ սկզբում աշխատանքային օրերից հետո ասում ես վայ լավ է շաբաթ է կիրակի է կհանգստանանք, հանգստյան օրեր են, հիմա արդեն մտածում եմ որ էլ երբեք չեմ ուրախանալու այդ օրերի համար, ավելի լավ է որ մենք աշխատենք, շփվենք, տեսնենք կյանքը, չգիտեմ, եւ արժևորենք այո այն ամենը, ինչ որ մենք ունենք իրականում։ Այս դրական նոտայները ես մեկ անգամ ուզում եմ խորին շնորհակալություն հայտնել ուսուցչին այս ծանր օրերին իր ամբողջական նվիրումի համար, աշակերտի կրթության իրավունքը անխափան իրականացնելու համար, ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել մեր երեխաներին, հուսով եմ դասարանի կողմից ստեղծված այս նոր հարթակը կկարողանա առաջացնել։ Շնորհակալություն, առողջ եղեք եւ կհանդիպենք հաջորդ ուրիշ։ Ձեզ նույնպես շնորհակալություն, հետաքրքիր է շատ։